Ադրբեջանցիները բոքսեր են կառուցում եւ բարձունքներին տեղակայվում, Շուրնուխի գյուղապետ։ Ադրբեջանցի զինվորականները շարունակում են ինժեներական ակտիվ աշխատանքները Սյունիքի մարզի Շուրնուխ գյուղի այն հատվածում, որտեղ տեղակայված են։ Տեղեկությունը Փաստ ինֆոյին հայտնել է Շուրնուխի գյուղապետ Հակոբ Արշակյանը։ Թե ինչ են պատրաստվում կառուցել, Արշակյանը դեռ չի կարող ասել։ Հստակ է մի բան, ադրբեջանցիները բոքսեր են կառուցում եւ բարձունքներին տեղակայվում։ Արշակյանի խոսքով ամեն գիշեր ադրբեջանական մեքենաների շարասյուն է մտնում Շուրնուխի մոտ գտնվող գյուղի տարածք։ Հարցին՝ ռուս խաղաղապահները ուղեկցում են արդյոք ադրբեջանական շարասյանը, Արշակյանը տեղեկացրեց, որ միայն դիրքից դիրք տեղաշարժի ժամանակ են ուղեկցում։ Նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Ադրբեջանցին իր պարտության մեղքը բարդել է մրցավարների վրա։ Պրինցքամարտիկ Հովանես Բաչկովը Տոկիոյում ընթացող 32-րդ ամառային օլիմպիական խաղերի 1/4 եզրափակիչ փուլի ուղեգիր է նվաճել։ Մինչև 63 կիլոգրամ քաշային կարգի 1/8 եզրափակչումն ամենամարտել է ադրբեջանցի Ջավիթ Չալաբիևի հետ եւ հաղթել 4-1 հաշվով։ «Ես հաղթանակ էի սպասում, կարծում եմ դա մրցավարների անարդար որոշումն էր», ասել է ադրբեջանցին ռեփորտին։ Նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Գագիկ Ջահանգիրյանը ներկայացրել է դատարանների նորանշանակ նախագահներին։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջահանգիրյանը շրջայց է կատարել Հայաստանի Հանրապետության մարզերի ընդհանուր իրավասության դատարաններում։ Արմեն Պրեսի հաղորդմամբ այցի նպատակը մարզային դատարանների աշխատակիցների խնդիրներին, շենքային պայմաններին առնչվող հարցերին, տեղում ծանոթանալի և դատարանների նորանշանակ նախագահներին ներկայացնելն էր։ Գագիկ Ջահանգիրյանը հանդիպան մասնակիցներին ներկայացրել է նաև կարգադրիչների ծառայության նորանշանակ պետ Սուրեն Բաղդասարյանին։ Բաղդասարյանն ունի զինվորական ծառայության գնդապետի կոչում և երկար տարիների օպերատիվ հետախուզական աշխատանքի փորձ։ Հույս ունեմ, որ Բաղդասարյանը կկարողանա կարգադրիչների ծառայության մակարդակը բարձրացնել մի նոր աստիճանի և լուծել հնարավոր բոլոր անվտանգային խնդիրները», նշել է Ջահանգիրյանը։ Հանդիպումների ընթացքում ԲԴԽ նախագահի պաշտոնակատարը խոսել է առաջիկա անելիքների մասին, որոնք վերաբերվում էին ինչպես դատարանների կառուցմանը, վերանորոգմանը, այնպես էլ դատարանների աշխատակիցների քաղաքացիական ծառայությունից դատական ծառայության անցնելուն, սոցիալական երաշխիքների ապահովմանը և մի շարք այլ հարցերի։ Ջահանգիրյանը հանդիպումների շրջանակում եղել է Կոտայքի, Գեղարքունիքի, Տավուշի և Լոռու մարզերում։ Այցելությունները շարունակական են լինելու։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Հոկտեմբերի 27 տեսած ազգային ժողովը պետք է առավելագույնս պաշտպանված լինի։ Հանրապետություն կուսակցության անդամ Լյովա Եղիազարյանը Facebook-յան իր էջում գրել է. Քոչարյանը մերձ լրագրողները վայնասուն են բարձրացրել ազգային ժողովի շենքի անվտանգությունն ապահովելու և լրագրողների աշխատանքի կարգավորման առիթով։ Նրանց հիշեցնեմ, որ լրագրող էին Նաիրի Հունանյանը, Տիգրան Նախդալյանը, Տիգրան Նազարյանը։ ԱԺ-ի լրատվական ծառայությունն էր ոչրագործներին տրամադրել անցաթղթերը։ Լրագրողներից ոմանք հոկտեմբերի 27-ի դատավարության ժամանակ տալիս էին հակասական ցուցմունքներ։ Հոկտեմբերի 27 տեսած ազգային ժողովը պետք է առավելագույնս պաշտպանված լինի, մանավանդ դեռ գործում են այն ուժերը, որոնց ժողովուրդը մեղադրում է այն կազմակերպելու մեջ։ Նյութի աղբյուրը մամուլ է եմ։ Նկատել եք, դժվարացել է միմյանց հասկանալը։ Հայ հասարակության ներկա ճգնաժամային փուլում սասանված են լավագույն ապագայի հանդեպ հավատն ու վստահությունը։ Դրանք չեն հասցնում հարկավոր ավյուն հաղորդել հանրային լավագույն բարքերին։ Վտանգված և անապահով գոյատևման տեղապտույտի մեջ են հայտնվել ոչ միայն հակառակորդի կրակակետերի շուրջօրյա սպառնալիքների տակ ապրող սահմանամերձ գոտու բնակիչները։ Արդեն քանի տասնամյակ նույն վիճակում են նաև մեծ աշխարհից մեկուսի լեռնային և նախալեռնային գյուղերը։ Հիմա արդեն ամբողջական մարզեր և տարածաշրջաններ՝ Սյունիքը, Գեղարքունիքը, Արարատյան դաշտը։ Վերին շորժայում, Խնածախում կամ Երասխում ապրող մեր հայրենակիցները ծնկիչ են գալիս, բայց որքան կարող են դիմադրել անվերջ ճոճքին։ Նրանք ընկել են, պատկերավոր ասած, մի գործարարի վիճակում, որը չնայած արտաքին ոչ նպաստավոր պայմաններին, այնուամենայնիվ դիմել է մեծ ռիսկի՝ վերցրել թանկ բանկային վարկ և նախաձեռնել գործ, իսկ այդ ընթացքում ստանում է հարվածը հարվածի հետևից, տեղի են ունենում արժե զրկվում, գնաճ, կտրուկ բարձրանում են հարկերի դրույքաչափերը։ Պատերազմում կրած պարտության, անդառնալի մարդկային, տարածքային, բարոյական կորուստների հարուցած ճգնաժամի պատճառով խորանում է հասարակության պառակտումը, դառնում անզիջում իշխանության և ընդդիմության դիմակայությունը։ Իշխանություն նոր օրի ավելի դժվարությամբ է ընկալում մոտալու տախետի ծավալները կամ չի հասցնում փակել առաջացող կարիքի և թշվառության խորոչները։
ոչ բոլորին են այլևս հասանելի նյութական բարիքները։ Մեր համերկրացիները աղքատանում են և դրանից դառնում պակաս լավատես և առավել դաժան։ Հասարակության շերտավորումը ստեղծել է լարվածության օջախներ, նվազեցրել ազգային միասնության վերականգնման հնարավորությունը։ Այս ընթացքում, եթե չկասեցվի, մեր դրանը կչոքի անկայունություն, վերջին պատերազմի նման անխուսափելի ու անողոք։ Թեև խոսում ենք նույն լեզվով, նույն պետության քաղաքացիներ ենք, նկատել եք, դժվարացել է միմյանց հասկանալը, որովհետև մեզնից յուրաքանչյուրը ունի մյուսին հասկանալու հնարավորություն, եթե այդ ուրիշի կեցությունն ընկալում է ոչ թե որպես անբովանդակ գոյություն, այլ որպես տիեզերական մասշտաբի անկրկնելի իմաստ ու արժեք, աշխարհի ճիշտ նույնքան նշանակալի տար, ինչպիսին մեր կեցությունն է։ Կործանվում են այն հասարակությունները, որտեղ մարդիկ արհամարում են միմյանց կյանքը, մաշկի, աչքերի գույնը, տարիքը, կրոնը, ֆիզիկական ու մտավոր սահմանափակությունները։ Մեզանում էլ նույնն է։ Անընկալունակությունը վարակվել է հասարակության վերնախավին։ Իշխանության և ընդդիմության վստահության պաշարը երկուստեք մոտենում է վտանգաշատ սահմանագծին։ Մենք, որ իրավունք ենք վերապահում մեզ խոսել բոլորի անունից, հասարակությանը մոտեցրել ենք մի շրջադարձային կետի, որից անդին անկառավարելի խառն ամբոխի տիրապետությունն է։ Իշխանությունը ճիշտ նկատել է այդ սպառնալիքը, բայց ընդունում է սխալ վճիռներ։ Իշխանությանը թվում է, թե իր հանդեպ ժողովրդի վստահության պակասը պետք է լրացնել հարկադրանքի, պատժի, վերահսկողության, օրենսդրության խստացման, մարդկանց կյանքը ծայրահեղ կանոնակարգման ճանապարհով։ Երբ մարդիկ կորցնում են իշխանության նկատմամբ վստահությունը և հանձնվում տարերային և անհայտ ընթացքին, ստացվում է այնպես, որ պատվի են արժանանում ոչ թե նրանք, ում գործողությունների հիմքում պարտքն է, այլ նրանք, ում համար ամեն ինչից վեր անձնական շահն է։ Որքանով է իրական ճգնաժամի խորացման տեմպերը կասեցնելու շանսը, այսօր կախված է նոր ազգային ժողովից։ Չնայած ընտրությունների առնչությամբ կասկածներին շատերը դեռ ապրում են այն գիտակցությամբ, որ ԱԺ-ն ժողովրդի ներկայացուցչական մարմինն է, ունի վերահսկողական բազում գործառույթներ, կարող է զսպել գործադիր և դատական իշխանության մյուս ճյուղերի անհագախորժակը։ Մարդիկ հասկանում են, որ տագնապալի այս շրջանում պատգամավորները պարզ է, չեն կարող մեկ ակնթարթում թեթևություն բերել իրենց հոգսերին, բայց հավատում են, որ գոնե չեն տրվի ամենակուլ հեդոնիզմին, կապրեն ժողովրդի հոգս ու դարդով։ Արա Սահակյան, Նյութի աղբյուրը, հրապարակ ԵՄ։ Ադրբեջանում զինծառայող է մահացել, ադրբեջանական բանակը զոհ ունի, այս մասին հայտնում է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Ըստ Բաքվի տարածած հաղորդագրության, Շամիլ Մայիս Օղլի Ասլանովը զոհվել է ամրակցված հրազենային զենքի օգտագործման կանոնների խախտման հետևանքով։ Նյութի աղբյուրը, հրապարակ ԵՄ։ Հարգելի վիդեոդիտող, եթե հավանեցիք այս տեսանյութը, չմոռանաք լայքել և բաժանորդագրվել մեր ալիքին։ Ձեր կարծիքը շատ կարևոր է մեզ համար։